Արդյունքները չեն կարող բուժել ցավը։ Մարդը ճիշտ կյանք պետք է ապրի, եթե ոչ, հետո ինչքան ուզում ես լացի, իմաստ չունի։ Չեն կարող այդ արդյունքները ցավը բուժել։ Եվ հենց սկզբից ուզում եմ մի օրինակ բերեմ անցած պատմությունից, որ Հակոբը և Եսավը ինչ արեցին, անդրանության ընտրության առաջ էին կանգնած, թեև շատ է շեշտում, որ իբր Հակոբը սուտ խոսեց, խապեց, բայց մինչև դա, մինչև հորորդությունը մենք տեսնում ենք, որ Հակոբը հետևողական էր, իր հիշողության մեջ էր, պամ օրհնությունը աստվածային օրհնության ձեռք բերում է, իսկ Եսավը անհոգ անտարբեր էր։ Եվ ինքը վարվում էր ինքնագլուխ, ինչպես որ ուզում էր, ուր կուզի կգնա, ում հետ կուզի կամուսնանա, ինչ կերպ կուզի կվարվի ծնողների հետ, և մենք տեսնում ենք, որ մի օր որսորդությունից եկավ, սոված էր, նա հիմնականում դրանով էր զբաղվում և Հակոբը ճաշ էր եփում։ Եվ ասում է, ապուր էր եփել։ Եկավ, ասես, մի աման ապուր տուր, Հակոբը առաջարկեց նրան, ասեց, անդրանիկություն ծախի ինձ վրա, ես տամ։ Իսկ ինքը առանց մտածելու ասաց, ինչ եմ անում անդրանիկությունը, նենց սոված է, որ մեռնելու վրա եմ, անդրանիկությունը ինձ ինչ կանի, եթե մեռեմ, հաստ ուրույթ եմ։ Համենայն դեպս պայմանավորվեցին, ծախեց անդրանիկությունը մի աման ապուրով, գերավ, խմավ, կշտացավ, ու ասում է, գնաց հանգստանալու, կարծես թե ոչինչ չի կորցրել։ Բայց երբ որ եկավ օրհնության ժամը, մայրը սորացեց սուտ խոսալ Հակոբին, և անգամ Հակոբը վախենում էր, ասում էր, չէ, կարող հայրս ինձ անիծի հանգած զանազանի, որ սուտ եմ, խոսում ինք ասեց, այդ անեցք ինձ վրա, ասենք նրա մոր նախաձեռնություններ, և Հակոբը ամենայն դեպս մոր մղումով համաձայնվեց, որ կերպարանավորվի Եսավի կերպարանքով, և հորից ստանա օրհնություն։ Պատմությունը մի երկար է, և ասում է, երբ որ արդեն օրհնվեց, վերջացավ, գույր էր Իսահակը, չճանաչեց, շոշափելով էր զգում, մազ էր կապել Եսավի նման, որ մազոտ երևա, և շորերն էր վերցավ, որ հոտը, Եսավի դաշտի հոտը գա, և երբ որ Եսավը եկավ, որ օրհնվի, հայր ասեց, հայր անգամ ինչ-որ պահ սարսափեց, ով էր, որ եկավ առավ, որտև ըստ Իսահակի պետք է անդրանիկ որդին ստանա ժառանգությունը, ասեց, հայր, էլ օրհնություն չմնաց ինձ օրհնեց, ասեց, չէ, արդեն եղբայրը եկավ խորամանկությունով տարավ, սակայն օրհնեց նրան երկրավոր ունեցվածքի համար, երկրավոր կյանքի համար, սակայն հոգևոր հարստությունը բաժին ընկավ Հակոբին, աստվածային ժառանգությունը բաժին ընկավ Հակոբին։ Եվ Պողոսը զգուշացնում է մեզ, այսինքն Եբրայացի թղթում զգուշացում է տալիս, ուշացում դարձրեք, ինչ անուն կդնեք Եսավին դուք, եկավ դաշտից, սոված էր, անդրանիկությունը փոխեց մի աման ապուրի հետ ու գնաց հանգստացավ իր համար։ Նրա այս արարքին ինչ անուն կդնեք դուք, լասեք, ինչ անուն կդնեք, հա, լավ էլ տեսնեք այս առաքյալն ինչ անուն է դնում, ասում է, ոչ էլ մեկ էլ նի Պոռնիկ և Պիղծ, Եսավ այդ արարքը անվանեց Պոռնկություն և Պղծություն։ Ինչպես Եսավը, որ մի կերակուրի համար իր անդրանիկությունը ծախեց։
Աստված նախանձավոր է, ասում է, կոմեջ դրած հոգուն, ինքը որ դրել է, և հոգիտ ինչի տալից ես դա դավաճանություն է Աստծո դեմ, փողին տաս, փորիտ տաս, աղջկերքին տաս, տղերքին տաս, քո սրտի ընտրությունդ, ոնց ասես բավարարվածությունը, ուզում ես մեքենայի տուր, տանը տուր, ուրիշ որևէ բանին, տաս Աստծո դեմ նման է, որպես թե մի, որտեղ մարդու սեփական, մարդը տիրոջ սեփականությունը, պոռնկություն և պղծություն։ Չլինենք ինչպես Եսավը պոռնիկ և պիղծ, որ մի կերակուրի համար իր անդրանկությունը ծախեց, որտեղ գիտեք, որ թեև հետո կամեցավ օրհնությունը ժառանգել, բայց մերժվեց, որտեղ ապաշխարության տեղի չգտավ, թեև արդյունքներով խնդրեց։ Ասենք կորցրածը իր համար ցավ էր, ցավով լաց է լինում, բայց արդյունքները չբուժեցին ցավը, բուժում չգտավ, չվերադարձավ իրեն իր կորցրածը։ Ընդհանրապես ես ոչ թե դեմ եմ լացելուն կամ արդյունքին, մարդ ես, պատճառներ կան, որ լաց կլինես, Հիսուսն էլ լացեց։ Հիսուսն էլ նայեց Երուսաղեմի վրա, Երուսաղեմը մերժել էր Աստծուն, Աստծո ծրագիրը, իրեն, Հիսուսը լացեց Երուսաղեմի վրա, անգամ Հիսուսի ցավը չբուժվեց, այդտենց էլ Երուսաղեմը չդարձավ տիրոջը։ Հեչ Հիսուսի արդյունքը չբուժեց այդ ցավը, որ մնաց Եսավինը բուժեր, կամ մերը բուժվի, մեր ցավը բուժվի արդյունքով։ Ես ուզում եմ մի հատված կարդալ, ուրեմն Ղուկասի ավետարանում, յոթերորդ գլխում ասում է, 7:36-ից ասում մի փարիսեցի աղաչում էր Հիսուսին, որ հաց ուտե իր հետ։ Ինչու եմ այս դեպքը կարդում, որտեղ նա ոմանց շփոթեցնի, ասեն, չէ, արդյունքը բուժում է ցավը։ Բայց տեսնենք Հիսուսի պատասխանը, ասում է, փարիսեցիները մեկը աղաչում էր նրան, որ հաց ուտե իր հետ, և նա մտավ Փիլիպոսի տունը, սեղան նստեց, կներեք, փարսեցի տունը և սեղան նստեց, և ահա այն քաղաքումը մի կին կար, որ մեղավոր էր, երբ որ իմացավ, թե նա փարսեցի տանը սեղան նստած է, մի շիշ անուշահոտ յուղ բերեց, և նա ոտերի մոտը ետևից կանգնած լաց էր լինում, և սկսեց արտասունքով նրա ոտները թրջել, և իր գլխի մազերովը սրբում էր, և նա ոտները համբյուրում էր, և յուղով օծում էր։ Եվ փարիսեցիներն իր մտքում ասում էր, թե եթե մի մարգարե, եթե սա մի մարգարե լիներ, ապա գիտենար, թե ով կամ ինչպիսի կին է նա, որ իրեն մոտենում է, որտեղ մեղավոր է։ Եվ Հիսուսը պատասխանեց և ասաց նրան, նա մտքում էր մտածում փարիսեցին, Սիմոնը, Սիմոն, մի բան ունեմ քեզ ասելու, նա իր ասաց, ասիր վարդապետ, և նա ասեց, մի փող տվող երկու պարտական ուներ, մեկը 500 դահեկան էր պարտական և մյուսը 50, և երբ որ նրանք բան չունեին վճարել, երկուսին էլ շնորեց, արդ նրանցից ո՞րն ավելի կսիրե նրան, Սիմոնն էլ պատասխանեց և ասեց, ինձ այսպես է երևում, թե նա որին շատ շնորվեց, և նա էլ ասեց, ասինքն Հիսուսն էլ ասեց նրան, ուղիղ դատեցիր, և դառնալով դեպի կինը ասեց, Սիմոն, տեսնում ես այս կնոջը, ես քո տուն մտա, դու ինձ ոտներին ջուր չտվիր, բայց սա իր արցունքներով թրջեց ոտներս, և իր գլխի մազերով սրբեց, դու ինձ համբյուր չես տվել, իսկ նա երեսս չհամբյուրեցիր, իսկ սա, քանի որ այստեղ եմ մտել, ոտքերս համբյուրելուս չդադարեց, դու յուղով չոծեցիր իմ գլուխը, և նա անուշադ յուղով օծեց իմ ոտները, որտև ասում եմ քեզ, սրա շատ մեղքեր իրենք թողված կլինեն, որտև շատ սիրեց, բայց որին որ քիչ թողվի, նա քիչ կսիրե։ Եվ նրան ասեց, քո մեղքերը թողված լինեն քեզ,
Եվ նա նրանց սեղան ստորներ, ես սկսեցի մտածել, վերջը ինչ որ մտածեցին, դրա վրա չեմ ուզում ծանրանալ, բայց ինչ ասում, նրա շատ մեղքերի են թողված կնել, որտեվ շատ սիրեց, ասինքն վերջում Հիսուս չասեց, նրա լացի համար պետք է ներվի, յուղի համար պետք է ներվի, մազերի համար պետք է ներվի, եւ այլ եւ այլ, թե գուզե կիններ չուներ յուղ, ինչ է, տերը չեր ների, թեև ապացույց էր, սիրո ապացույց էր, սիրտը լցվեց, լացեց, յուղը թափեց, ոտները սրբեց, եւ այլ եւ այլ, սա սիրո պտուղներ էին, գնահատելու պտուղներ էին, սակայն տերը այսպես գնահատեց, շատ սիրեց, դրա համար ներվեց, ասենք սիրը սեր կաչած, հավատք հույս սեր, որից մեծ սերն է, ասենք հավատքը թաքնված հավատք կան այնտեղ, եթե չհավատար չէր էլ գա տիրոջ ոտների մոտ, հավատքով, սիրով, հույսով նա ստացավ իր ներումը, փրկությունը, սակայն մեկը կարող է ինչու կարդացի, մեկը կարող ասել, չէ որ այդ կինը երբ որ լացեց, տերն էլ գնահատեց և ներեց, բայց տերը ասում է ես դրանց համար, թեև դա պտուղ է համեմատելու Սիմոնի հետ, սակայն ներում ստացավ, որտեվ սիրեց, շատ սիրեց, ասում եմ Երուսաղեմ մտավ տերը, լացեց, բայց բուժում չկար, ես լացողին չեմ մեղադրում, բայց ինչքան հնարավոր է մի լացեք, ցավ չի բուժվի դրանով, արդյունքները ցավ չեն բուժի, հայտության մեջ էլ կա դրա մասին, որտեղ որ լաց ատամների կրճտել է, տիրոջ խոսքը ինչ ասում, ասում է 21-8-ում, իսկ վախկոտները, անհավատները, պիղծերը, մարդասպաները, պորնդները, կախարդները, կրապաշները, ամեն ստախոսների բաժինը, այս լճում կլինի, որ կրակով և ծամբով վառված է, սա երկրորդ մահը, այսինք այն կրակի մեջ, որի համար Տեր ասաց այնտեղ կլինի լաց և ատամների կրճտել, և ինչքան ուզում է լաց են, ցավը չի բուժվելու, հավիտյան լաց է լինելու, ցավն էլ չի բուժվելու, արդյունքները չեն բուժում ցավը, դրա համար մեր օրերին հանդիպում է մեզ դեպքեր, որ պետք է լացես, բայց եթե կարաս մի լացի, ավել է անցնել գործի ապաշխարության կան լացել, ապաշխարության նվիրվի, տիրոշ պատվիրաները պահելու նվիրվի, հավատք է Հիսուսի պահիր, անցի աշխատանքի, մի նստի լացի, մենք ասես լացելով գործ կանեմ, իմաց չունի, շատ լացես աշկերտ կքորանա, ինֆարկտ կխփի, համար գործ արեք, լացը չի բուժում ցավը, էլի շատ օրինակներ կան, լացը չի բուժում ցավը, անգամ հավիտենական լացը, գուցե մեկ ասի, որ ուժեղ լաց են, աստված կխղճա, եթե լացի պատճառով փոփոխություն աներ աստված, հավիտենական լացը չէր լինելու, աստված ձեզ օրհնի պահին,